Իհարկե ամեն բանից առաջ թող Տիրոջ անունը փառավորվի։ Ես նախորդ ասեմ, որ աշխատելու եմ այդպես երկար չխոսել, հիմնականում փոխանցել այն ինչ որ Սուրբ Հոգին վերջի ժամանակներում ցույց է տվել մեզ։ Երկար խոսելը ժամանակի իմաստով չի, կարող է մարդը 5 րոպե խոսի, բայց երկար խոսի, այսինքն պատմություն չեմ ուզում պատմել, ուղղակի ուզում եմ ձեր ուշադրությունը ուղղվի այն կետերի վրա Աստծո խոսքի, որ վերջի ժամանակներում Սուրբ Հոգին ցույց է տվել իր եկեղեցուն և դրանցով ուզում է հաստատել, եթե դուք ուզում եք մասնակից լինեք Սուրբ Հոգու գործին, եթե այստեղ ժողովուրդ կա, որ արտաքին Աստված պաշտությունը իրան չի բավարարում և ինքը ծառավ է կենդանի Աստծուն, ուրեմն Սուրբ Հոգին էլ հենց այդպիսի սրտեր է փնտրում ծառավ, որպեսզի նրանց վրա իր ձեռքերը աշխատեն։ Դրա համար աղոթքից առաջ ես մի տեղ պետք է կարդամ, սիրելներ, որ այս խոսքի համեմատ ենք աղոթելու։ Աստծո խոսքը լսեք, որ դուք ձեր մտքինը չաղոթեք, ապա աղոթեք այն ինչ որ Աստծո խոսքն է ասում։ Այս ուղղությամբ տարբեր ժամանակներում կիսվել ենք երիտասարդների հետ, բայց հիմա, որ ճամբարը հնարավորություն ունի ավելի դետալ առ դետալ նայելու ճշմարտությունը և կերակրվելու, սիրելներ, ուզում ենք, որ բոլորս էլ այս հոգևոր կերակուրին մասնակից լինենք։ Կարդում եմ 2 Թեսաղոնիկեցիս 3 գլուխ առաջի խոսք, սա աղոթքի նպատակն է, աղոթքի միտքն է, եղբաներ քույրեր, երեք էլ այս մասին որոշ խոսեցինք, վերջապես եղբայրներ մեզի համար աղոթ կրեք, սա առաքյալը եկեղեցուն հորդորում է, որ մեզ համար աղոթ կարեք, ինչ աղոթենք, ինքը միտքը ասում է, սիրելներ, և կարդում եմ, որպեսզի հիմա միտքը, աղոթքի միտքը, մենք պետք է միանանք առաջի դարի եկեղեցու աղոթքին, թեկուզ նրանք չկան, բայց նրանց աղոթքները մեռած չեն, նրանք Տիրոջը քովն են, որովհետև այդ պրոցեսը կառավարել է երկինքը, և ովքեր որ հիմա միանում են, մտնում են նույն Սուրբ Հոգու դաշտի մեջ, որպեսզի Տիրոջը խոսքը առաջանա, ուրեմն միտքը, նպատակը, Տիրոջը խոսքը առաջանա ու փառավորը լա, այսինքն փառավորվի Աստծո խոսքը, ինչպես ձեր մեջ, և որպեսի անիրավ ու չար մարդոց մի ազատինք, վասնզի ամենը հավատք չունին, անիրավ ու չար մարդիկ պետ չի շատ հեռու փնտրել, եկեղեցում էլ կան, որոնք հավատք չունին, չար մարդ, Աստված Աստծո խոսքը ցույց է տալիս, որոնք հավատք չունին, որ Աստծոյ հավատք չունին, արդեն այդ մարդը համարվում է չարություն անող, նրանից ամեն ինչ սպասելի է, սիրելներ, ուրեմն ինչ է ցույց տալիս Սուրբ Հոգին մեզ, որն է մեր այսօրվա ընթացքը, Աստծո խոսքը առաջանա և փառավորվի։ Եթե հիշում եք, մենք երեք այդ մասին խոսեցինք, որ հակառակորդը այսօր իր ամբողջ աշխատանքն է, որ Աստծո խոսքը ոչ թե առաջանա, դե հակառակորդն է, այլ հետ ընկնի մարդի կյանքում, եկեղեցու կյանքում, Աստծո խոսքը ոչինչ դառնա, Աստծո խոսքը այնքան հետ ընկնի, հետին դառնա, բայց Սուրբ Հոգին ժողովուրդ ունի, որոնք պայքարում են, սա մեր պայքարն է, մենք պատահական մարդիկ չենք Աստծո համար, մենք այն ժողովուրդը չենք, որ ուղղակի եկել ենք ինչ-որ հարցեր, պրոբլեմներ ունենք, որ պատասխան առնենք, մենք հույրեր չենք Աստծո համար, չենք եկել հյուրընկալելու, որ Աստված մի կտոր հաց տա, հետո թողենք գնանք, մենք, սիրելներ, այստեղ ժողովուրդ կա, որոնց ընտրությունը Տերն է, և նրանք ընտրել են Տիրոջ հետ լինեն ամեն օր, թե երկրի վրա և թե երկնքում, և այդ ժողովուրդը այսօր պայքար ունի, պատերազմ ունի, ովքեր որ իրանց ընտրությունը տվել են Տիրոջը, նրանք ունեն պայքար, ամբողջ աշխարհը պայքարի մեջ է, ամեն մարդ պայքարում է, սիրելիներ, ամեն մի բանի համար,
Հիմնական մարդիկ պայքարում են իրենց փառքի եւ շահի համար։ Թե աշխարհում եւ թե եկեղեցում։ Եկեղեցում էլ նույնն է։ Մարդ որ եկավ եկեղեցի, խոչ փոխվավ։ Եթե չկա հավատքի բժշկություն, ուրեմն այդ մարդը չի փոխվի, ինչքան է գլուխը լցվի Աստծո խոսքով։ Եվ այսօր Տիրոջ անունով այս հորդորանքը Սուրբ Հոգին ուղղում է մեզ, որ մենք պայքարենք մեր հոր փառքի համար։ Նա մեր հայրն է, մենք օտարներ չենք Աստծո համար, մենք նրա տղաներն ու աղջիկներն ենք, և տղաներն ու աղջիկները թող զինվորվեն այս մտքով, զինվորվեք սիրելիներ, որ ձեր պատերազմը, ձեր պայքարը, գիտեք, պրոբլեմները լուծվելու են։ Դրա մասին մի մտածեք, հիվանդություններն էլ են բժշկվելու, դա չի գլխավոր հարցը, սիրելիներ, բայց այդ բոլորն էլ եթե շատացել են քո կյանքում, նորից եմ ասում, Աստծո խոսքը հետանգե քո կյանքում, դրա համար էլ շատացել են դժվարությունները։ Հիմա որ դու պայքարես Աստծո խոսքը բարձրանա, եթե դու պայքարես Աստծո խոսքը բարձրանա, Աստծո խոսքը որ բարձրացավ քո կյանքում, բոլոր այդ պրոբլեմները սրիկ քաշի, որտեղ ինքը Եկբերանի սուր է, ավելի կտրուկ է, քան Եկբերանի սուրը, ինքը մուրճի պես է կփշրի, ինքը կրակի պես է կայրի, ինքը եկել է բժշկելու քեզ, Աստված իր խոսքը կղրկե ու կբժշկեզանում։ Սիրելիներ, Աստված տա բոլորդ մտնեք ես դաշտի մեջ, ես այդպես տեսնում եմ, ոմանց հասանելի չի, ես ինչ որ ես ասում եմ, բայց ոչինչ, թաքցրեք ձեր սրտերի մեջ, մի օր Սուրբ Հոգին ձեզ ցույց կտա, երբ որ ձեզ կաճեցնի այդ մակարդակին կբերի, ձեզ ցույց կտա ճանապարը, սիրելիներ, բայց ովքեր որ հասկանում են ինչումն է բանը, այսօր հոգևոր մարդիկ ոչ թե միայն ապրում են իրանց հոգսերով, նրանք ապրում են եկեղեցու կյանքով նաև, եկեղեցու հոգսերով, և Աստծո գործով են ապրում, և իրանց հետաքրքրում է Աստծո գործը, նրանց հետաքրքրում է Աստծո փառքը, հետաքրքրում է Աստծո շահը, և Աստծո շահը հոգիների բժշկությունն է, փրկությունն է, նրանց հետաքրքրում է, ինձ հետաքրքրում է, սիրելիներ, ես էլ շատ պրոբլեմներ, դժվարություններ ունեմ, բայց հետաքրքրում է ինձ, որ Աստծո խոսքը հետանգ է, թե անձնական կյանքում շատերի, և թե եկեղեցու կյանքում, և այսօր իմ ամենալուրջ պայքարն է սա, որ Տեր, քո խոսքը առաջանա, քո խոսքը փառավորը լա, մարդկայինը քո խոսքից ավելի է բարձրացել, մարդիկ ավելի պայքարում են իրանց շահի ու փառքի համար, քան թե քո, քանի հոգի կան, որ մտահոգում է այս հարցերը իրանց, թե միայն մեր գործերը լավը լինի, առողջություն լինի, մեզ էլ ոչ մի հարց չի հետաքրքրում, ուրեմն սիրելիներ, աղոթք արեք, ավետարանը հրավիրում է աղոթքի, Սուրբ Հոգին հրավիրում է աղոթքի, և աղոթքի նպատակը պրոբլեմներն ու հոգսերը չի, բուն հարցն է, բուն հիվանդությունն է, որ Աստծո խոսքը առաջանա, այսինքն բարձրանա, առաջինը լա, վերջի խոսքը իրանը լինի, վերջի խոսքը պետք է դու չասես քո կյանքի բոլոր հարցերի, վերջի խոսքը Աստծո խոսքը պետք է ասի, սա է հավատքը, և դու պայքարելու կարիք ունես, դու պետք է պայքարես, երկնքի թագավորությունը ուժով կառնցվի, և ուժեղները կհափշտակեն զանիկա, այդպես է ասում ավետարանը, Աստված զորով իրա խոսքը քո կյանքում չի բարձրացնելու, դու պետք է պայքարես, և Աստված պետք է տեսնի և օրհնի, երբ որ Տերը տեսնում է, և պայքարը մեր մարմնավոր զենքերով չի, մեր պայքարը հոգևոր զենքեր են, որից մեկը աղոթքն է, աղոթք արեք, Սուրբ Հոգին ասում է, չի ասում էլ է կռիվ արեք, ասում աղոթք արեք, սիրելիներ, և մենք հիմա պետք է միանանք, և դա պետք է սկսվի այս դահլիճից, պետք է սկսվի մեզանից, եթե Աստծո խոսքը քո կյանքում չի բարձրանում, դու պայքարում ես որտե՞ բարձրանա, եկեղեցում, դու նախ կարիք ունես, եթե դու համաձայն չես, որ քո կյանքում բարձրանա,
Ուրեմն Աստծո խոսքի անվան տակ դու եկեղեցում քո փառքի մարես կռիվանը, որ դու բարձրանաս։ Սիրելներ, այսօր շատ բարձրավանդակներ կան, շատ կուրքեր կան շատերի կյանքում։ Սա նշանակում է, որ Աստծո խոսքը 10-րդ տեղն է շատերի կյանքում, 100-րդ տեղն է։ Ուրեմն այդ բարձրավանդակները, այդ մարմնավոր վիճակները քանդվելու կարիք ունեն, դու բժշկվելու կարիք ունես։ Ես Սուրբ Հոգին ասում եմ, սրա համար աղոտ քարա, որ մենք հիմա պետք է միաբան աղոթենք, որ Տեր, իրոք շատ հարցեր կան, որ մենք սպասում ենք այդ լուծումը քո ձեռքերից, բայց ես տեսնում եմ, որ քո խոսքը իմ կյանքում շատ հետ է ընկել, շատ հարցերից հետ է ընկել, շատ ցանկություններից հետ է ընկել, շատ ծրագրեր կան, որ քո խոսքից բարձր են իմ կյանքում, ողորմություն արա ինձ։ Ես միանում եմ այդ աղոթքին, ես միանում եմ այդ պատերազմին, ես միանում եմ հավատքով, որ քո խոսքը իմ կյանքում այնքան բարձրանա, որ փառավորվի։ Չես տեսնում, որ դու ես փառավորվում, Աստծո խոսքը չի փառավորվում, իսկ դրա համար դու պայքարում ես։ Ինչի համար ես դու պայքարում։ Սուրբ Հոգին ուզում է, որ մեր պայքարը տեղափոխվի հոգևոր դաշտ։ Ես չեմ ասում կռիվ մի արեք, Աստծո զավակները լավ կռվողներ պետք է լինեն, Աստծո որդիները լավ կռիվ անել պետք է իմանան, բայց իրար հետ մի կռվեք, Աստծո փառքի համար կռվեք, ձեր փառքի համար մի կռվեք։ Կռիվ անելը մեղք է, բայց Աստծո փառքի համար կռվելը մեղք չի։ Եթե որ քո փառքի համար ես կռվում, սա է մեղքը։ Ուրեմն թող դադարի ձեր բոլոր կռիվները, ովքեր որ կռվելու երանդ ունեն, Տերը օրհնի նրանց, բայց իրար դեմ մի կռվեք, դուք կռվեք, որ Աստծո խոսքը բարձրանա ձեր կյանքում և եկեղեցու մեջ, և այնքան բարձրանա, որ փառավորվի նա, որ բոլոր հարցերը Աստծո խոսքով լուծվի, և երբ որ Աստծո խոսքը իշխանության գլուխ կանցնի, նա կփառավորվի։ Սա Աստծո ժողովրդի ծառավն է, նրանց ծրագիրն է, նրանց պայքարն է, նրանց նպատակն է։ Ուրեմն հիմա թողենք բոլոր հարցերը, մենք ես աղոթքին ենք միանալու, միտք առաք ինչ պետք է աղոթեք, քո բոլոր պրոբլեմների, տկարությունների, վիճակների բուն պատճառը, որ Աստծո խոսքը քո կյանքում հետ է ընկել, որ Աստծո խոսքը հավատք չի քո կյանքում։ Հիմա դու հազարատ պրոբլեմի համար ես աղոթում, ոչ մի պրոբլեմ չի լուծվում, բայց որ դու փափագես ճշմարտությունը քո կյանքում թակավորի, նա բոլոր հարցերը կլուծի, բոլոր թակավորությունները սրիկ քաշի, ու դու ազատ կլաս, ու Աստծո խոսքը կփառավորվի քո կյանքում։ Այդ ինչի՞ մարդ դու պետք է պայքարես, դու մի հարցի համար պետք է պայքարես, հազարատ հարցի համար որ պայքարես, դու ուժասպառ կլնես, դու կմեռնես հոգևոր իմաստով, ֆիզիկական էլ դու կկորցվես, բայց մի բանի համար դու պետք է պայքարես, որ ճշմարտությունը, որը դու ես, քո ասածը չի, դա Հիսուսի ասածն է, դա Աստծո հայտնությունն է Աստծո խոսքի, որ քո կյանքում այնքան բարձրանա, որ քո ցանկություններից, քո ծրագրերից, քո կյանքի բոլոր ծրագրերից ամենաբարձրը դասվի։ Մի վախնար, շատերը վախենում են, որ այդպես լինի, որովհետև հասկանում են, որ իրանց ուզածը չի լինի, իրանց նպատակը չի կատարվի։ Ասում եմ, եղբայր ջան, այս հոգսի համար աղոթ կանենք։ Ասում եմ, բայց դու համաձայն ես, որ Աստված ոնց ուզում է այդպես լինի։ Դե ասում եմ, ես դեմ չեմ, բայց որ այսենց լինի, ավելի լավ կլինի։ Էլի ոնց ֆրստում բերում, ասում եմ, իր ուզածն ուզում լինի։ Գիտես ինչ ես դու տենց ուզում, որտև դու հավատում ես, որ բարին դու ես, դրա համար էլ դու հասկանում ես, որ քո ուզածն է բարին, դու չես հավատում, որ բարին դու ես, բարին Աստված է։ Դրա համար երբ որ Հիսուսին ասին բարի վարդապետ, Հիսուսը տեսա, որ այդ մարդի հավատքը սխալ է, ուզում էր ասել, որ ես էլ պակաս բարի չեմ, էլի դու բարի վարդապետ ես, ես էլ կարողա քո չապ չլնեմ,
քեզնից բարձր, բայց գոնե քո կողքին կանգնելու իրավունք ունենամ։ Եվ Հիսուսը փորձեց բժշկել նրան։ Մեկեն զատ բարի չկա, որ Աստված, այսինքն Աստծո բոլոր ուզածը քո համար, միայն դա է բարին։ Հավատքով խոնարհվի, այ Աստծո խոսքը բարձանա, սա է նշանակում, որ քո թագավորությունը գա քո կամքը լինի։ Երբ որ դու սա ես փնտրում, Աստծո թագավորությունն ես փնտրում, եւ քո բոլոր ցանկությունների թագավորությունը մերժում ես, Աստծո խոսքը սկսում է բարձրանալ։ Նա բարձրանում է, քո սիրելի կուրքերը սրիկ քաշի, ներսը ցավ կապրի, բայց հավատքը պահի, մի վախնար, մի քիչ հետո դու վայելելու ես ճշմարտությունը եւ աղպես համարելու այդ բոլոր գուրքերը, որոնք փլվեցին քո կյանքում։ Դու միայն շնորհակալություն կհայտնես Տիրոջը ու կասես, ինչ լավ է, որ իմ ուզածը չեղավ։ Դու կտեսնես, որ քո ուզածը չար էր, քեզի կորուստ էր տանելու, եւ կտեսնես, որ Տիրոջ ուզածն էր բարի, եւ դու կփառավորես նրան, եւ դու էլ չես կասկածի նրա վրա, եւ ամբողջ դժոխքը չի կարող քեզ հաղթել, որովհետեւ դու գիտես, որ ու ես հավատացել, եւ դու եւ Աստու խոսքը կփառավորվի քո կյանքում, դու կփառավորես նրան։ Իսկ խոսքը ինքը Հիսուսն է, որը մարմնացել է, խոսքի տեսքով է հայտնվել մեր մեջ։ Կանգնենք աղոթքի եւ միանանք այս աղոթքին։